Մարզպետարանում կանանց միջազգային օրվան նվիրված նախատոնական տրամադրություն ստեղծվեց վաղ առավոտից։ Մարզի գլխավոր կառույցի հարկի տակ աշխատող բոլոր գեղեցիկ սեռի ներկայացուցիչների համար օրն անակնկալով բացվեց։ Նվերներ մարզի ղեկավարի կողմից։ Արդեն օրվա երկրորդ կեսին ոստիկան, բժիշկ, ուսուցիչ, համայն քապետ, դասիրակ ու զինվորական մարդաշատ էր մարզպետարանի նիստերի դահլիճը գերակշռում էր դարձյալ գեղեցիկ սեռը։ Երեք տասնյակին տարբեր ոլորտներից ներկա էին տոնական ցերեկույթին, որը նախ գուգարած թեմի առաջնորդի օրնանքով ու տերունական աղոթքով սկսվեց։ Հայ կնոջ, մոր, քրոջ համար մշտապես Աստծո օրհնությունը խնդրելով։ Գուգարած թեմի առաջնորդն առանձնակի սիրով ու ջերմությամբ է խոսում հայ քրիստոնյա կնոջ մասին, անկեղծանում, որ մայրական ջերմության, քնքշանքի ու սիրո կարիքը մշտապես զգացվում է ու կապ չունի ոչ պաշտոնը, ոչ էլ հասարակության մեջ զբաղեցրած դիրքը։ Այն մշտապես անփոխարինելի է։ Մայր հասկացողությունը մեզ համար թանկարժեք, ինձ համար սրբություն է, բացարձակ արժեք։ Մայր բառովը սկսով, մայր հողը, մայր հայրենիքը, մայրենի լեզու, որքան հարազատ է հնչում, մեզ համար, հոգի հարազատ է։ Երբ համար մարդկության համար էլ այդպես է, որ ի վերջո սկիզբը մարդկության, ի վերջո կինն է, մայրն է, որ ծնում է, մայրն է, որ արցունքներով, դժվարությամբ սնուն կրթում դասերագրում մեզ բոլորիս։ Մարզպետ Նալբանդյանը շնորհավորելով բոլոր լորեցի կանանց նշում է, որ կնոջ տերը ոչ միայն ընտանիքում է ուժեղ, հատուկ, նաև հասարակության մեջ պետական կառույցներում։ Միայն կինն է, որ իրեն հատուկ համբերատարությամբ ու նվիրումով լուծում է մեծ ու փոքր խնդիրները, և կնոջ ներկայությամբ իսկ դրականորեն փոխվում է մթնոլորտը բոլորին, դարձնելով ավելի բարի ու հանդուրժող, ավելի կառուցողական, անկեղծացավ Արթուր Նալբանդյանը։ Արժանիների բանակը այնքան մեծ է, որ ուղղակի ընտրություն կատարելը մեզ համար չափազանց դժվար գործ է դառնում։ Բայց քանի որ ես և Սրբազանը շատ ջահել ենք, մենք դեռ կհասցնենք բոլոր արժանիների շնորհավորել մարտի 8-ին, որոշեցինք այս տարի, որ անպայման մենք ձեզ ենք շնորհավորելու, իդեմս ձեզ շնորհավորելու ենք մեր բոլոր մայրերին, քույրերին, մեր գործընկերներին։ Մարզի ղեկավարը ծաղիկներ, շնորհավորանքներ ու դրամական պարգևներ հանձնեց վաստակաշատ լորեցի կանանց։ Կարելի է նշել, որ այս պահին մեզ մոտ գրեթե արտակարգ իրավիճակ է ստեղծվել, զգացմունքային աշխարհում նշեմ։ Իհարկե մեծ պատիվ է արժանանալ այսօրվան այս ուշադրությանը։ Ժպիտը կնոջը դարձնում է առավել գեղեցիկ և հմայիչ, այնպես որ խնդրենք մեր տղամարդկանց, հայրերին և եղբայրներին, որ այս միամսյակին մեզ ժպտալու բազում առիթներ տան։ Մայրական երջանկությունը, ով որ չունի, անպայման հասնի դրան։ Յուրաքանչյուր անգամ մանկապարտեզ մտնելիս, դպրոց, որևէ ուսումնական հաստատություն մտնելիս, առաջին հերթին ծնողների դեմքեր ենք նայում, որքանով են նրանք ժպտում։ Եվ երեք ինձ համար անակնկալ էր, որտեվ առաջին անգամ նախադպրոցականները ներառվել էին այս միջոցառմանը։ Ես առիթից օգտվելու ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, բոլոր մեր մայրերին, ովքեր իրենց ամենաթանկ էակներին մեզ են վստահում։ Ցանկանում եմ նրանց առողջություն, երջանկություն, թողարունները գան ու իրենց տներից այլևս ետ չգնան։ Հետո նաև բաժակ բարձրացվեց հանուն կնոջ, նրան մշտապես չխամրող ժպիտ մաղթելու ցանկությամբ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։